Կիևը իրավաբանորեն չի ճանաչի Ղրիմի օկուպացիան, Զելենսկու հայտարարությունն է։ Ուկրաինայի նախագահը նման հեռանկարը համարել է հակասահմանադրական։ Ուկրաինական կողմն իր տարածքները փոխանակելու կամ դրանցից հրաժարվելու պաշտոնական առաջարկներ չի ստացել, ասել է Զելենսկին։ Զելենսկու Կիևը իրավաբանորեն չի ճանաչում Ղրիմի օկուպացիան հայտարարությունից հետո ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հրաժարվել է մեկնել Լոնդոն պատերազմը դադարեցնելու շուրջ այսօր նախատեսվող քննարկումների, հայտնում է The New York Times թերթը։ Չինաստանից ներմուծվող ապրանքների համար հայտարարված 145% մաքսատուրքը չափազանց բարձր է։ ԱՄՆ նախագահն է հայտարարել, խոստանալով նվազեցնել այն։ Թրամփը նաև հայտնել է Պեկինի հետ առևտրային համաձայնության հասնելու պատրաստակամության մասին։ Պարզաբանել՝ նման մոտեցման պատճառը Չինաստանի նախագահի հետ իր հիանալի հարաբերություններն են։ Պեկինում հանդիպել են Ադրբեջանի և Չինաստանի նախագահները։ Սի Ծինփինի և Ալիևի մասնակցությամբ երկկողմ հարաբերությունների ընդլայնման մի շարք փաստաթղթեր են կնքվել, համապարփակ ռազմավարական գործընկերության հաստատման վերաբերյալ համատեղ հայտարարություն ստորագրվել, որի շրջանակում նախատեսվում է գործակցություն տասնյակից ավելի ոլորտներում։